դեռ ոչ միայն չի ավարտվել, ընդդիմության դաշտի, այսպես ասած, ձևավորումը դեռ չի սկսվել։ Ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի, ընդդիմությունը դեռ ընտրական մրցավազքի մեջ չի մտել։ Առավել եւս դեռ, օրինակ, նայեք, Սերժ Սարգսյանին դեռ գնաց իմպիչմենտ են փորձում բրդել առաջ, չէ, իբր։ Այսօրվա դրությամբ Հայաստան դաշինքը ասեց, որ ինքը միանում է։ Եթե դու հավատում ես իմպիչմենտին, էլ ինչ ընտրության մասին է խոսքը։ Անում ես։ Այսինքն դա մոտավորապես ո՞րն է, որ եթե դու ուրեմն հավատում ես Աստծուն, չէ, եւ աղոթում ես, որ անձրև գա, տնից դուրս գալս պարտադիր պետք է անձրևանոց վերցնես։ Հիմա դրա հակառակ ձևով, եթե դու հավատում ես, որ դու իմպիչմենտը արդյունք ա տալու, դու հա, դու պետք է չզբաղվես էլ չմտածես ընտրությունների մասին։